Վերաքննիչ քրեական դատարանում քննվում է երկրորդ նախագահի գույքի վրա դրված կալանքի հարցը։ Առաջին Ատյանի դատարանը փաստել էր, հատուկ քնչական ծառայությունը խախտել է Ռոբերտ Քոչարյանի իրավունքները։ Դատախազությունը համաձայն չէ առաջին Ատյանի որոշման հետ, դիմել է վերաքննիչ։ Հիմա մենք ընդունում ենք, որ չկա բռնագանձում, բռնագրավում, չկար քաղաքացիական հայց, կար պետային, չկար դատական ծախս, կար կանխատեսում։ Քոչարյանը պնդում է, մեկ տարի է ամենալկտի կերպով ոտնահարվում են իր իրավունքները, ողջ գույքի վրա կալանք դնելն էլ իրեն խեղճացնելու և ամեն ինչից անգամ փաստաբան ունենալու ձերկելու փորձ է։ Իմ տպավորությունը, արգելի դատարան, որ սա ուղղակի մի պրակտիկա է, որը Հայաստանում ենթադրում է, որ գոյություն ունի, որովհետև այնքան սովորական է այս ամեն ինչը արվում, որ շշտում է, ոնց է կարելի, որ ինքը խախտել և այսպեսի սովորական ձևով արձագանքել և ինձ ասում են, որ օրինական իրավունքները կոնկրետ քաղաքացու հատկությունից։ Զարմանալի էր, օրինակ կենսաթոշակի հարցում, ասում եմ, լավ, ես պետք է կոմունալ ծախսելու կամ, ես պետք է փաստաբանական ծախսելու կամ, ինչի եք դուք այնպես անում, որ ես ունենալով հնարավորություն օգտվեմ իմ բարեկամների, իմ հարազատների այդպես ագրեցությունից, որ դա իմ համար դա սենսացել պատիվ չէ, արձագանքն նույնն է։ Ենթադրում է, որ սա մի պրակտիկա է, որ երբ լայն Եվ դուք ձեր հարցը հետ արդիր էր, թե 24,000 ինչի են վերցրել, ես կարծում եմ շոկից, երեմ քնիչ սեյֆը բացեց, տեսել, որ 4 միլիարդ չի ընդամեն 27,000 է։ Դատավորի հարցին, թե ինչու նույն չհրկիզվող պահարանում գտնվող 3000 եվրոն թողեցին, իսկ 27000 դոլարն արգրավեցին, դատախազները փաստարկված պատասխան չունեին։ Քոչարյանի փաստաբանի խոսքով, ընդհանրապես դատախազների գրեթե բոլոր պատասխանները զավեշտի հասնող անտրամաբանական էին։ Իսկ ուրիշ ինչ թանկ գույք ա վերցվել, բացի այս 27000, օրինակ նկարներ, աթոռ, սեղան, եթե թանկ լիներ, դրանք վերցվել են։ Որևէ այլ գույք, չգիտեմ, ոսկի, եթե կար, չգիտեմ, նման ինչ-որ բան։ Չէ, որ դրանք ևս արգելադրված են, եթե դիտարկենք, որ ամբողջ գույքը պիտի արգելանքի վերցված լիներ։ Չէ, ոս։ Ինչու՞, չգիտեմ, ուղղակի դենց։ Տասկաց, լավ, պարտավան չկա։ Դատախազները նաև հիմնավոր պատասխան չունեին Ռոբերտ Քոչարյանի տնից արգրավված զենքերի մասով։ Դեռ ամիսներ առաջ է դատաքննությունը պարզել։ Զենքերը օրինական են և որևէ կապ չունեն մարտի 1-ի գործի հետ։ Դրանք որսորդական հրացաններ են ու այլ երկրների ղեկավարներից նվերներ։ Դատավորի հարցին, թե ինչու այս ամենը պարզելուց հետո դատախազությունը չի վերադարձրել արգրավված զենքերը, դատախազը պատասխանում է. Քոչարյանը անազատության մեջ էր, ում վերադարձնեին։ Քոչարյանը հակադարձում է, ինքը ազատության մեջ էր անցած տարի օգոստոսից մինչև դեկտեմբեր։ Ավելին, այդ ժամանակահատվածում իր պաշտպանական թիմը դիմել է զենքերը հետ ստանալու համար, հիմնավոր պատասխան չեն ստացել, զենքերը նույնպես։ Փաստաբանը ռեզերվան ամասատության մեջ երկու փաստաբանի ներկայացան, երկու անհայտ հարցադրում արել են քննիչին և Դատավորին հետաքրքրում է նաև Քոչարյանի նույնականացման քարտը կալանքի տակ պահելու հիմքը։ Դատախազները սրան ևս պատասխան չունենալով ասացին, որ դա հետ կվերադարձնեն։ Քոչարյանի փաստաբան Հովանես Խուդոյանը համոզված է, հնարավոր ու անհնարին ամեն ինչ արվում է երկրորդ նախագահի իրավունքները ոտնահարելու համար։ Նախորդ տարվանից սկսված, ինչ որ այսպես իրավական տարբեր օրինական և ոչ օրինական գործիքներով պարոն Քոչարյանին ճնշումներին ենթարկելու տրամաբանության մեջ է տեղավորվում։ Դատավորի հարցին, թե ինչպես է որոշվել դատական ծախսերը հոգալու համար ամբողջ գույքի վրա կալանք դնել, պատկերացում չունենալով այդ ծախսերի ծավալի մասին, դատախազները նորից հիմնավոր պատասխան չունեին։ Փաստորեն, եթե չգիտենք ինչ ծավալի համար և ինչի վրա պետք է կալանք դրվի, ուրեմն կալանք է դրվում ամեն ինչի վրա, տարակուսում է դատավորը։ Դատարանը հեռացավ խորհրդակցական սենյակ։ Փաստաբանի խոսքով դատավոր Արսեն Նիկողոսյանը դատախազներին ուղված հարցերով կանխեց իր առարկությունների միջնորդությունը։ Դատանի բոլոր հարցերը, որոնք ինչպես ասել հայտարեցի, հենց մեր առարկությունների ենքում էին նկած, որոշակի տպավորություն ստեղծում, որ դատարանը ամեն դեպքում տիրապետում է բոլոր անհրաժեշտ իրավական նորմերին և հասկանում է բոլոր այդ խախտումների բովանդակությունը, իր հարցերը հենց դատախազության դիրքորոշումը ճշտելու էին ուղված։ Դատարանը հրապարակեց վճիրը, մերժեց դատախազների բողոքը և ուժի մեջ թողեց առաջին Ատյանի դատարանի հունիսի 7-ին ընդունած որոշումը։ Մեր իմ ու եղբորս հաշիվների վրա է կալանք դրվել
բացարձական հիմն, իմ մասով երբ որ կարկեցինք դատախազին, իմ մասով անեցին, երբորս մասով չէ, բայց փաստորեն մոտ 4-5 ամիս նույնիսկ իմ հաշիվներն ու գույքն եղել կալան գիտակ բացարձակապ որինի հիմքով։ Այսպիսով վերաքննիչը փաստեց, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գույքի ու հաշիվների վրա կալանք դնելով խախտվել են Քոչարյանի իրավունքները։ Գանե Բալայան, Միլենա Պողոսյան, Հայլուր։